Արցախցի երեխաների համար այսօր իր դռները բացել Թումանյանի թանգարանը, որտեղ ավագ գիտաշխատող Անահիտ Նալբանդյանը երեխաներին պատմում է Թումանյան մեծության մասին։ Այդ անհանդիպումից արցախցի երեխաների տխուր աչքերում ժպիտի շող արտացոլվեց, նրանք տպավորված էին։ Բարեգործը, ով նախաձեռնել էր այդ հանդիպումը, չցանկացավ ներկայանալ։ Մեր կերպարներից մեկը և Հովհաննես Թումանյանը մեր ազգային էպոսը սասնած ծղերը մշակել է, դարձրել է հրաշալի պոետ, որպեսզի դուք այս տարիքում արդեն ճանաչեք մեր երեխաներին։ Այն հագուստը, գլխարկը և ձեռնափայտը, որ դուք տեսաք երեխեք ջան, իրականում ևս պահպանվել են, ու մենք ընթացքում այդ ամենը տեսնելու ենք ցուցափեղկերի մեջ։ Այս թանգարանի առաջին և երկրորդ տնօրենները եղել են Թումանյանի աղջիկներից, սկզբում Աշխենը, հետո Թամարը։ Բալիկ ջան, ներկայացի Անուշ։ Տիգրան։ Որ քաղաքից եք եկել? Ստեփանակերտից։ Ինչ տպավորություններ ունես? Լավ, Արեն։ Քանի տարեկան ես? 7։ Որ քաղաքից եք եկել? Ստեփանակերտ։ Ինչ տպավորություններ ունես? Լավ։ Լավ։ Արիանա։ Արիանա։ Արիանա, քանի տարեկան ես? 5։ Եվ ինչ տպավորություններ ունես? Լավ։ Ինչ է տեսակը։ Մաման է, մամայիս։ Երևանը։ Հա։ Հա։ Թումանյանի հեքիաթներից ո՞րը գիտես։ Փոչատաղվեսը։ Ամենաշատը դա ես սիրում։ Հա։ Եվ հավանեցիր Թումանյանի թանգարանը։ Այո։ Հավանեցիր Երևանը։ Այո։ Թումանյանի հեքիաթներից ո՞րն ես սիրում։ Շունուկատուն։ Շունուկատուն։ Ինչ տպավորություններ ունի։ Ղարաբաղի թե Երևանի։ Եթե կարող ես Ղարաբաղից խոսել։ Ղարաբաղի սիրուն է այնտեղ։ Հա, կարոտում եմ։ Երևան, բայց Ստեփանակերտը ավելի եմ էլի շատ սիրում։ Հայրին դեն տեղ եմ ծնվել, Արենի հողս են տեղ։ Աթանասյան Մարիա, Ստեփանակերտից եք։ Ինչ ասեմ, հավատով հույսով սպասում եք, որ մեր հաղթանակներիներու մենք վերադառնալու ենք մեր հայրենի հողը, որ մեր հզոր բանակը եւ մեր համախմբվածությունը անպայման հաղթելու են։ Ամուս Երայ, Ստեփանակերտից ենք։ Չենք ուզել դուրս գանք սկզբից, բայց երեխաների ապահովության համար դուրս ենք եկել ու հույսով ենք, որ շուտ կվերադառնանք մեր տուն ու տեղը, մեր ամեն ինչը թողել ենք եկել։ Հստակում ենք մեր բանակին, համոզված ենք, որ հաղթելու ենք։ Ինչ ասեմ, շատ ենք կարոտում մեր քաղաքը, ճիշտ այստեղ մեզ շատ լավ ընդունում են, շատ լավ են վերաբերվում, բայց մեկ է, մեր տուն ու տեղն ենք մենք ուզում, կարոտում։ Իսկ ինչ եք հիշում։ Մեր քաղաքը մենք հիշում ենք, մենք լավ ենք հիշում մեր քաղաքը։ Շատ լավ, գեղեցիկ, սիրուն քաղաք, համակուր։ Բայց այդ տպավորությունները, այդ առաջի օրը կյանքում չենք մոռանա։ Կյանքում չենք մոռանա։ Կիրակի օրեր պարկած էինք տները առավոտ, ու սկսեցին արդեն ռմբակոծել, ձեներից վերթարանք, երեխեքին արագ հագցրեցինք ու իջանք ապաստարանները, ու մնացինք մի քանի օր, մնացինք հույսով, այսօր կվերջանա, վաղը կվերջանա, տեսանք, որ չէ, գնալով ավելի է ուժեղանում այդ ձեները, բանա, երեխեքին մի կերպ հանեցինք ու մնացինք այստեղ, բայց ամուսիններ, բան, ամբողջ են տեղ են։ Իսկ հաջողի տղաների հետ կոճի խաղաց շատ ավերստացվում։ Գյուղ, մեսոր մնում ուտղակ, նա շատ Հաճախակ են այսպիսի էքսկուրսիաներ լինում։ Հովհաննես Թումանյանը լինելով մեծ հումանիստ և մեծ մարդասեր, բազմիցս տարբեր բարեգործական ծրագրերով է հանդես եկել և մեր թանգարանը ևս շարունակում է մեծ բանաստեղծի բռնած ուղին։
Եվ այո, դժվարին այս իրավիճակում, հայաստանյան այս խառնաշփոթ կյանքում մեզ համար շատ կարևոր էր Արցախից եկած երեխաների համար ստեղծել հետաքրքիր միջավայր, ստեղծել հետաքրքիր ժամանցի մի միջոց, որտեղ երեխաները կմոռանային իրենց տխուր առօրյան։ Եվ այո, հաճախ են լինում Արցախցի երեխաները մեզ հյուր, եւ մենք փորձում ենք աշխատակիցներով փորձում ենք նրանց կյանքը հետաքրքիր դարձնել, առօրյան ավելի աշխույժ դարձնել խաղերի միջոցով, հետաքրքիր էքսկուրսիաների միջոցով եւ նրանց համար ավելի հետաքրքիր ու ավելի ճանաչելի դարձնել Հովհաննես Թումանյան բանաստեղծին ու գրողին։ Իսկ եղել է տպավորիչ ինչ-որ դեպք Արցախցի երեխաների հետ կապված, որ դուք հիշում եք։ Ամենահետաքրքիրը այն է, որ առաջին հերթին երեխաները մտնում են շատ վախվորած, շատ այդպես վախեցած եւ անվստահ քայլերով, սակայն ընթացքում մեր ջերմ վերաբերմունքից նրանք ոգևորվում են եւ արդեն դառնում են ավելի աշխույժ եւ երբեմն նույնիսկ նաեւ անկառավարելի, որը ուրախալի է, ինչու՞ չէ, այո, երեխան պիտի լինի ակտիվ, աշխույժ եւ անկառավարելի երբեմն։ Ինչ կմաղթեք մեր զինվորներին։ Մեր զինվորներին մաղթում եմ ուժ, կորով, քաջություն, համարձակություն եւ, որ ամենակարևորն է, հաղթանակ ու խաղաղություն մեր աշխարհին։